Murat kaçmış gitmesin. Hayırdır, var mı? Hayırdır. Ձեր շանսեն ինչքան է գնահատում։ Ինչպես միշտ։ Ինչպես միշտ, այսինքն բարձր։ Ապակա խորհրդարանը ձեր ունենալու ցանկությունը ձերն է եղել, թե կուսակցությունն առաջարկի առաջարկել։ Ես ձեզ միշտ ասել եմ, կուսակցությունը ոնց որոշում, ապա ձեզ շատ։ Այդ ցանկություն չունեն այ ոչ կլինի։ Այսինքն անելիքներ դեռ ունեք, որոնք կիսատեն։ Իսկ մի քանի բան ասեք, ինչի համար պետք է նորից երկրորդ անգամ։ Ինչ անելիք ունեք, հա, որ իրականացնեք։ Մի 7 հոգի հաց եք տալու մեզ։ Ինչ գործ եք կիսատ թողել, որ պետք է անի, շարունակեք, պարոն Մովսես։ Ժողովուրդն ուզում է ճշտել եք։